Ki hiç ne? Ben kahvaltı oldum. Hiç ne oldu ne? Ha. Çeç. Üç. Dani. Yerevan. Երևանի ծննդյան Երևանի Երևանի ծննդյան տարի դարձի Երևանի ծննդյան օրը Հա որ Երևանի ծննդյան օրը Հա իսկ ինչ կցանկանաս Երևանի ծննդյան չէ Երևանը Հա Ինչ որ միշտ լինի այսպես գերացիկ առողջություն լավ բան է երկար տարիների կյանք որ Երևանում միշտ խաղաղություն լինի որ ամեն օր ամբողջ Ամբողջ օրը մենք ասես ուրախ լինենք։ Ամենալավ բաները, որ երբեք կռիվներ չլինեն, միշտ անկախ լինի։ Երևանի տոնի կապված ես շատ եմ սիրում, որ հրավարություններ են լինում։ Ես Երևանի տոնի համար այն մասում պարել եմ իմ ամբողջ խմբի հետ։ Հա, իսկ դու ո՞վ ես հիմնել Երևանը։ Բարձր գիտեմ։ Արգիշտի թակ, արգիշտի որդի մենու։ Երևան։ Հայտարարել եմ, որ ես քուրիկը տենց չի փողում իրան։ Ես սիրում եմ Երևան։